հարցերներ են կողմի, ես չեմ կարող օրենք էր տեսնել, որ մարդիկ ծայրը հետ քայլեր են տում, իսկ առողջությունը և մարդկանց կյանքը ինձ համար դերական։ Այստեղ այսինքն դուք եկել եք զուտ որպես ընկերի աջակցություն, որ դորելու, որ հարցազրույցից հասկանալով չեմ, բնականաբար ես Իսկ պահանջների հետ կապված ինչ կասեք, ես ներողություն եմ խնդրում, մեծ հաշվով չէի պատկացնում, բայց դները իսկապես ինձ համար էստեղ զուտ տալը զուտ ընկերներ ունեցել։ Շնորհակալ եմ։